Բարի երեկո, հարազատներ, ուրեմն բարի երեկո, բարի երեկո, բարևներ ես բոլորին, բոլորիցդ շատ շնորհակալ եմ հոր եղբորս հետ կապված ցավակցությունների համար, բոլորիցդ շատ գոհ եմ, բոլորդ անցավ մնաք, ժողովուրդ կարճ, ուզում եմ անդրադառնամ, անձնականս դնելով մի կողմ անցնեմ իմ գործին, բուն ու կարևոր գործին, ուրեմն Էջումս լայվից հետո կլինի նկար, չնայած էջումս կա տվյալ ընտանիքի վիդեոն, սպիտակից ստացել եմ մեծ հագուստի օգնություն, տոպրակներով, չգիտեմ էլ ինչ հա, հագուստա, գիտեմ, որ շատ նորմալ հագուստա, և դա վաղը կբաժանվի երկու զոհված ընտանիքների, հարազատներին կտանեմ, որովհետև իրանց հատկացնելու եմ սնունդ, սնունդի հետ մեկտեղ դա կտանեմ, սպիտակի անապահով մի հատ ընտանիք հա ինձ նվիրել այդ հագուստը, որպես օգնություն բոլորը համարակալած, տոբրակներով, անունները գրված, հարևաններով, ընկերուիներով հավաքել են, տրամադրել են, հիմա ես դա վաղը կդարձնեմ հասանելի ուն որ պետքա, ով որ ունի դրա կարիքը, դրանից զատ իմեջում կտեսնեք նկար սիրելի բարերարներ, ով որ օգնում է ինձ, իմեջում և իմեջով զինվորներին, 17 տարեկան աղջիկ երեխու նկարա, որը հաշվանդամ համարվում, երեխան վիրավորվելա, առողջական խնդիրներ ունի, վնասվելա, վիրավորվել ասեցի, պատերազմի հետ կապ չունի, կներեք, շփոթվեցի, երեխան ոտքից, ողնաշարից, պոչուկի մասից վիրահատվելա, երեխան ունի առողջական խնդիրներ, շատ սիրուն աղջիկ երեխայա, ինքը, ես իրա նկարը լայվից հետո կտեղադրեմ իմեջում, ես ու ինքն ենք կանգնած, իմ կողքն է երեխան, մի խոսքով, դա այն կնոջ երեխանը, ով որ լայվ եմ արել ցերեկը, տենց երեկոյան, տենց 5-ի մոտերը, 4-ի մոտերը, ու հատկացրել են իրանք մեծ հագուս և մեծ նմունդ, որպիսի բաժանեմ անապահով ընտանիքներին, իրանք էլ են անապահով համարվում, իրա մամանը հավաքել է նմունդը, այդ հագուստը իրա կողմից էլ ադրե, մի խոսքով, ես կխնդրեմ, որ իմ դրսի բարերարները անդրադառնան այդ ընտանիքին, այդ երեխուն, օգնենք, ապահովենք ինչ-որ մի բանով, տունը նոր են ստացել, իրան երկրաշարժից հետո, նոր տուն են ստացել սպիտակ քաղաքում, ռեմոնտի տակ էր, վարքով ռեմոնտ են արել այդ տունը, ես խոստացա իմ կոմից, իրա մաման թող վայբրով զանգի ինձ, ես իմ ճաշակով վարակույները կառնեմ, կտանեմ, ամենաճոխը կառնեմ, կտանեմ, ամենաթանգը, մի խոսքով, որը որ իրան կընտրեն, դա ես կանեմ, մնացած հարցերը, որ երեխեն ունի աջակցության կարիք, բարերարի կարիք, հովանավորի կարիք, չգիտեմ, դա այն երեխան է լինելու, որը որ ես լայվից հետո նկարը կգցեմ ու տակը կգրեմ, չնայած դուք որ նայեք, արդեն կպատկերացնեք, որ այդ երեխու մասին է խոսքը, ես նաև շնորհակալություն եմ հայտնում դրսի հայության այն հատվածին, որ օնլայն հովանավոր են կանգնել իմ տված հասցեներին, ու ես այսօր ստանում եմ մեր զինվորների ծնողներից այդ շնորհակալության, այդ հովանավորի հետ կապի դուրս եկած շնորհակալությունների պատասխանը, ես գործնեության շնորհակալությունը, ես այսօր ստանում եմ, ես շատ շնորհակալ եմ իմ դրսի հայությունից, ամեն ինչին կանգնած են, թե իմ կողքը, թե իմ զինվորի կողքը, թե իմ ընտանյական ազգիս մեջ տեղի ունեցած վատ բաների համար են անդրադառնում ինձ իրանց ամեն հարցով, իրանց ցավակցությունով, իրանց ջերմ խոսքերով, ես բոլորից շնորհակալ եմ։ Եվ ես ուզում եմ ասեմ, Բաղրամյանում տեղի ունեցած վիդյոն, որ ես քֆուրով եմ խոսում, ես ուղարկի ուզում էի լայվ անեի, ես չէի տեսել, որ մեր ճամփեն փակա, ու չէի տեսել, որ ես չեմ կարա հասնեմ իմ զինվորներին, ու հետ էլ պրսնեմ գնամ հասնեմ իմ հարազատի պանիխիդային, ես չէի տեսել այդ պրոցեսը, ես ուղարկի լայվ էի անում, ասելով, որ տեսեք տականքները պոստերում կարան պալատկա խփեն, այդ խորովածն ու քյաբաբը շաուրմա են, որ ուտում են, թե կարան ուղարկեն պոստեր, ես այդ էի ուզում ներկայացնել, ու ես հանկարծակի են տեսա, որ վարորդը սփռած, և ես նրան հարցնում եմ, ինչու ես սփռում, Էդո ջան, նա ինձ ասում է, Ռուստամ ջան, փագա մեր ճամփեն, ուտեի ես սկսեցի քֆուրով խոսալ, որովհետև ես իմ տան ցավը դարդը թողել եմ, էթում եմ էլի դեպի զինվորս, բայց իմ ճամփեն, զինվորի ճամփեն, որ ես պտի պարսը, պարտ ազատ էթամ, լացակումած ես զինվոր ասելով էթում եմ, 3-4 զինվոր աղացի արանքով անցած հիվանդանոցում, ես չեմ կարեմ հասնեմ զինվորիս, որ պրսնեմ գնամ իմ գերդաստանի մեջ պանիխիդայի մասնակցեմ, ստուց արդիկ, իմ ճամփեն փագա, տո հերել քրֆեցի, տո մերել քրֆեցի, տո
չգիտեմ ինչի վաստակել հետ ասեցի, որովհետև ստեյներես չի ասե, եթե դուք նայում եք, չեք մասնակցում, ժողովուրդ ջան, չեք քաշում իմ քաշածը, ձեր ստեղն է ասե, դուք աշողն եք, ապա նայեք ինձ, ես քաշողն եմ, տեսեք իմ որտեղն է ասե, ուղղակի բառից բուն իմաստով, ես երկիր չի էլ դառնա, ես այսօր շատ վիրավորված եմ, շատ նեղված, որտեղ ես տեսե, իմ ճամփեն պտի չփագեք, շատ կներեք, շատ կոպիտ ասած, իմ ճամփին պտի կարմիր գորգեր փրեք, որովհետև ես ողպալով գումար եմ հավաքում, ու այդ գումարը իմ երեխեքին հասանելի դառնում, իմ երեխեքին, ով որ ապահովել է մեր ու ձեր նմանների անվտանգությունը, որ ազատ տարբեր տեղեք ապրեք ու շենանաք, ոչ թե զինվորին դեղու դարման հասցնողի ճամփեն երկու իրեք ձևի փագեք, հեղափոխությունը տենց չեն անում, նախ հետայք պատերազմական շրջանում, պատերազմի դաշտում հեղափոխություն անեք, 18 տարեկան Պակալենին բերեիք հետ, դուք 60 տարեկան Խաչապուրիով ծախվածներ, էթայք առաջ, նոր դակնշանագիր հեղափոխություն, բայց էսի ուղարգի սնուն տեղափոխություն է համարվում դեպի ձեր սոված ստամոքսը նախկին թալանչիների հաշվին, բայց դուք չիմանաք անգրագետներ, որ դուք նախկին թալանչիները ձեզ սնուցում են իրանց հաշվին, ձեզնից տարիների վերցրած թալանից ինչ-որ մի կրճոն շպրտում են ձեզ, այդ խաչապուրիները վայր դրեք, գնացեք սահման, այդ աղացի արանքով անցած երեխեքին հետ ուղարգեք, թող գան հանգստանան, դուք էլ գնացեք ընդեղ տնգվեք, Նիկոլը հաստատ ձեզ չաստերում կուտասնի, լավ տեղը տեղին ու հարգանքու պատիկ կունենար, ոչ թե ծախված Խաչապուրի ուտողներ, որ մարդիկ կանգնում են ասում են ես Թուլենովա, ուրեմն Թուլեն դուք եք, ասեմ իմացեք, դուք ոչ իմ քաշածը կքաշեք, ոչ իմ արածը կարականեք, ոչ գրագետ Հալին իման գրագիտության կեսի կես խելքն ու մտածելակերպ ունեք, ոչ էլ են, իմացաք, ես անում եմ ու պտի անեմ դեպի իմ զինվորը, ես այսօր իրեքա թողարկավորություն եմ ունեցել իրեքի մեջ, ոչ մեկի Պանի Խիդային ես չեմ կարեցել մասնակցեմ, բացարձակ, ոչ իմ հորողբորդ ունեմ Պանի Խիդա գնացել, ոչ մի տեղ, ոչ իմ զինվորներիդ ունեմ գնացել, ոչ մի տեղ ես աշտարակով Էջմի ազմով իրեքա զինվոր եմ ունեցել, ոչ մեկինը չեմ կարեցել այդամ, բացարձակ, որովհետև որ յանը ֆռում եմ, որ գործը շուտ պրսնեմ, Բաղրամյանի լրփի տղերքը ճամփա եմ փագում, ես Հիսուսը չեմ ձեր փչեմ ենքում, այդ ճամփեն բացվի, ես կարենամ իմ գործնանեմ, ոնց կարաք ես պատերազմական շրջանում հիվանդանոց տանող ճանապարհները փագեք, լավ դուք ինչ կարգի անինքնասեր լրփի վաստակներ եք, որ թասիպ չունեք այդ հիվանդանոցի ճամփեն փագել ես, զինվորի մերը քեզի տրորելով անցնի, քումար տրորվածի համար, հա քո նման իմար, որ տրորվելա, որ քու կյանքն ապահովելա, որ այսօր այդ մոր առաջը խոնարվես, հիվանդանոցում թեկուս սանիտար կա աշխատես, զինվորի քաղթապով այդ մեզ ստամոքսդ լցնելու համար Ռոբերտա Սերժական աթխոդի համար ես աշխատում, կամ դու այ վասպուրական պրաստիտուտ կա, քեզ ով ա թույլ տվես պարապետի դեմի նկարները հավաքել, ծաղիկները հավաքես թափես նկարի դեմի, հուշարձանի ձեմի, այ մորը հուշարձանի վրա երբեք ծաղիկ չդնեմ, որ կանացի ոչ մի բան չունենա, քու նման փողոցային ինչը թրթեր կուճեն, քեզ ով ա նման բանի իրավունք տվե, ախար մի բան չեք անում որպես հայ, ախար հայի մի մասնիկ թասիպ չունեք նեշներդ, բացարձակապես ասում եմ, քովիդի ժամանակ ես էլ ձեզ եմ մեր երկրին, մեր ժողովրդի համար եմ ցավ ապրում, ցավակցում եմ, այն իման մեղ զոհերից ենքում իմ աշկին ոչ մեկ չի գալ, երեխեք ջան, ինձ համար սաղ երկրորդական է, դե տարիքով 50-ից ենքում կլնի, 40-ից ենքում կլնի, ինձ համար ես 18 տարեկանների ցավը երիկա, որ ես քաշում եմ ես քանի ամիսա, ու դուք իմ նման մարդի դեմը Բաղրամյանի կայինած բեր ճամփա եք փագում, որ ես չկարենամ մտնեմ հիվանդանոցները, երկու կապեք դրսից հայությունը քոզություն անելով փող աղարգում դառը քրդինքով օտար հողի մեջ, որ տանեմ հասցնեմ ընդե, հիմա էլ բան եք ուղարկե, քեզ դադի են տվել, ջանդամ չեք տա, ես ասել եմ ու կասեմ, իմ մեն իրեք երեխա ունի, իմ երկու աղբերն են ծառա, ես Հայաստանի քաղաքացի չեմ, Հայաստանի հետ բացարձակ ոչ մի դակումենտացիա չունեմ, ոչ մի կապ չունեմ, ես սա եմ համարում իմ ծառայությունը դեպի իմ ժողովուրդն ու իմ երկիրը, ասել եմ ու կասեմ ձեզ, եթե իմ մերն ունի իրեք երեխա, դա չի նշանակում, ես իմ մորն ասել եմ, երբեք չսվսված, բալաջան գլուխդ կուտեն, ջանդամ չեն ուտի մամջան, խալխի մերերը մի հատ են բերել, մի նուճար, քու իրեք հատի համար գնացել են հողն են գրգե, ես բացարձակ ոչ մի բան, ոչ ափսոսում եմ, ոչ էլ ինձի մեղք եմ գալի, ես ասում եմ, երբ որ կվերանա այս զինվոր օգնելու պրոցեսը, որ զինվորներս էլ օգնության կարիք չեն ունենա, թողեց զինվորները իմ
ֆինանսավորած իմ դրսի հայությունով ֆինանսավորած զինվորներն էլ ինձ թաղեն, էդի կլինի ինձ համար հարսանիք մի հատ, ինձի ոչի բան պետքի, այն ինչ որ իմ համար անում են, ոչ թե սես ծով, այլ այսենց արդեն կարելի ասել հետ կարաստաս այնքան են արել, կուշտ եմ ամեն ինչից, ինձ մի հատ հոպար $1000 գումար էր ուղարկե, $500 զինվորի էր, $500, բայց ես մտել եմ այդ հիվանդանոցը, կարա հոպարին է զանգեք կամ նկարի սեջերով նայեք, որ այդ զինվորներին, ես մտել եմ այդ զինվորի հիվանդանոցը, մի հատ զինվոր եմ ունեցել, բայց դե պարկացնել է իրեքը, բայց իմ նա մի օգնեմ, այդ մի հատ նայել է, ես չէի կարա մեկին օգնել, իրեքի փող չտայի, ասեի հոպարը ինձ ախրգե $500, ինձ պետք չի, ինձ այդ $500-ից $200-ն ա մնացել, որից 30,000 ես տվել եմ տաքսու վարորդին, որ ինձ մանա տվե, այդ այն $200-ից կեսին առև տուր եմ առել, գնացել եմ, մեկ էլ մի զույգ ինձ կոշիկ եմ առել, ինձ համար իմուքում չկա, ես վաղվա փող չունեմ իմ լսարանում, բայց երկու տեղ սնունդ եմ տանելու, որտեղ սննդի սխանութները ապահովում են ինձ ամեն ինչով, մեգի պարկն էլ փակել եմ, ով ա դատի տվե հարազատներս, չգիտեմ, ռոբերտասերժական աթխոտներ, անվճար խաչապուրի ուտողներ, զինվորին ուրացողներ, ղախպի տղեր, որ Բաղրամյաններն են փակում, ոնց կարելի ա, ասում եմ նիկոլական չեք ուզեք թուրքական էլ եք, սաղին էլ թաղած ունեմ, բայց ոնց կարելի ա, հիվանդանոց, զինվորի մոտ գնացող ճանապարհը փակ լինի, արա դուք ազգի դավաճան եք, դուք թուրք եք, դուք նենք թրքացած թրքի վաստակներ եք, եսի միշտ թուրքի սերմից սերունդ առած հագեցած մարդիկ եք դուք, որ կարեմ եք զինվորի ճամփեն փակեք, ես ինքը զինվորին օգնություն տանող մարդ եմ, դուք ոնց եք կարում իմ ճամփեն փակեք, չեք թողում ես հասնեմ զինվորի մոտ, հետո էլ ասում եք շնորհքին խոսա, ինչ շնորհքին խոսա, հոգեկան հիվանդ եք դարել, դարձր է մարդու, հոգեկան հիվանդ ասում եմ բառից բուն իմաստով սարկել եք շորերով գիշ, այնքան եմ անջատվե, ենքան, ենքան ուղեղս մաղել արդեն, ձեր արարքներից, սաղորը ֆեյսբուքներով ձեր հետ չանգեջան կռիվ եմ տալի, սաղորը ռոբերտասերժական աթխոտների վրա եմ թքում, ընդուց հետո հելնում եմ եթե մերլատները, ընդուց հետո գալիս եմ եթե զոհված զինվորի ընտանիքներին եմ հասնում, ընդուց հետո անհերեր եխեք եմ բերեմ տանս մեջ օգնեմ տանեմ, ընդուց հետո եթե օրորոցու անկողին ու չգիտեմ պասիլկեք եմ քաշտալի բերեմ, արա որ մեգդ եք անում, վրես զարյատշնիկ դի դնեք չի հերքի զարյատկես, այ այդ ձևի վազում եմ անզարյատկա, ամբողջ ճամփեն կերածը սեղել ա, մի հատ յոգուրտ, շշով յոգուրտ եմ խմում մի հատ ու վերջ, ախորժակս փագում ա ու մոռանում եմ, որ ես էլ եմ մարդ ու ունեմ օրգանիզմ, տեխնիկայի պես աշխատում եմ այդ զինվորի համար, թողեք աշխատեմ ձեր ինչ գործն ա, խիեք խանգարեմ, ձեզնից եմ ուզեմ, 15 հոգի Հայաստանից մարդ ինձ չի օգնել իմ զինվորի մարդ, իմ դրսի հայությունն ա օգնում, ես կարում եմ այդ մարկանցից վերցնեմ այդ ամեն ինչ իմ աշխատանքի շնորհիվ ու հասանելի դարձնեմ, խեք այդ պրոցեսը կատվածահարանեմ, չեք թողեմ այդ օգնությունը հասնի զինվորին, խի չեք թողեմ, բախի թողեցիք աշխարի ամենա մեծ փամփուշն ու իսկանդերներ ընկնի 18 տարեկան երեխեքի վրեն, թե այդ երեխեքս դրան էին արժանի, թե թողեք մի էլ օգնությունը հասնի այդ ընտանիքներին, ախար ոչ մի բան չեք թողեմ, բացարձակապես ոչ մի բան, վերջում էլ ասում եք ես գիժնով ա, գիժը ձեր մերն ա, որ իրա ոտերի արանքը շոր չի բրդե, որ ձեր նման տականքները լուս աշխարհ չգան, ասում եմ, այն որ իսկանդերեր ընկնում երեխեքի գլխին, այն որ փամփուշտու միներ ընկնում երեխեքի ոտերի տակ դու գլխին, սաղը ոնց որ դրան համաձայն եք, թողում եք, բայց այն որ $100 օգնություն պիտի հասնի հիվանդանոց երեխուն, որ երեխեն ղրգի Ախուրյան, Գորիս, Արտաշան, որ մերը կարենա գա իր երեխուն տենա այդա, բայց դուք այդ պրոցեսը կատվածահար եք անում, Բաղրամյանում կայնած բեյեր, կատվածահար եք անում այդ պրոցեսը, ինչի մար, ձեր հարուրն են տանեմ, ձեր ռոբերտասերժական բագաժից են այդ փողը վերցնեմ, այդ իմ փողն ա, դրսի եկած սաղ փողին դառը քզին ա, իմ արծունքներով հավատաս գման այդ տղերքի մար, ես էլ տենց եմ կանցարեմ, ես էլ տենց եմ կանի մողը պաշտպանեմ, խիեք այդ պրոցեսը կատվածահարանեմ, ցույց տվեք մի հատ այդ սրբապիղս պոռնիկ հայպ, որ դուք եք, ձեզնից բացի ոչ մեկ չի, Բաղրամյանում կայնած տականքներ, դուք ոնց կարակ իմ ճամփեն փակեք,
դուք էդ 100 դոլարը ասում եմ շատ լավ օրինակ է, կամ չեք դնում որ հասնի զինվորին, բայց սաղ փամփուշները թողեցիք պոստերում տղերքին 18 տարեկան անփորձ անգիտակից երեխեքին թողեցիք պոստերում, ասեցիք թող Իսկանդերն ու փամփուշները փայ հասնի ձեր մարդին, ու դուք զենք աշխարհը քեթի փախակ, դուք այդ ձեր մարդիկ եք, ստենիկ ու Ռոբերտ Պանուխ չկա, նկատ, ստեղ մենք զինվոր աշխանող կա, մի կատված արեք, մի կատված արեք, զինվորի ու պրոցեսը, դուք չունեք դրա իրավունքը, Այդ համ ասնեմ հիվանդանոցի դռները չկարենամ մտնեմ զինվոր տենամ, որտեղ էսը տես բանտես է, ցուստու մի հատ երգիր, որ ձեր նման թափ թպուկներ կան, որ խաչապուրով երեխեքի 18 տարեկան երեխեքի դիակներն ուրանան, կուրանան ու մոռանան, որ անտառներում մենակ ծառներ աննում, մեկ էլ տերևներ թափած, բայց մեր անտառներում մենակ անմեղ աղբերների արունա թափած, մեկ էլ ջանդակներ. Մարդ այդքան սրբապիղ չլինի, գնացեք ձեր ցույցը արեք կառավարական դարբազի առաջ, դռների առաջ, գնացեք մարդկանց տները մի հելեք հիվանդանոցի ճամբեքը փակեք, ես ձեր ձևի ձեր ջուրի մարդ կյանքիս մեջ չեմ տեսե, այս լայֆըս տարածեք, լցեք տիկտոկներն ու չգիտեմ յութուբները թո սախտենան, որ իրանք աղբի տղերք են, մայթ փագողները, մայթ ոնց կարաս փագես ես քովիդի ժամանակ, այս պատերազմական շրջանում հիվանդանոցից հիվանդանոց սկուռին վնգալով զինվորա տեղափոխեմ, ում առաջ եք ճամփափագեմ, ով ձեր ապահովե ձեր անվտանգությունը, որ պետպատվերի տակ լափեք հրապարակներում, օպերաներում, Բաղրամյաններում, ով ապահովե, տեղյակ եք ով ապահովե, այն մարդիկ են ապահովե, որ չկան դրանց կնալիք զանգմենին ձեզ որ ուտելիք են ուզեմ, բայց դուք կարաք էդ ուտելիքը, հավաքեք տանեք էդ ընտանիքներին, ոչ թե հավաքվեք պալատկի տակը լափեք, դուք երևի ձեր մամաները ձեզ պալատկեքի տակ կամ էլ տարբեր թարմեքի տակ են, բեղնավոր է, որ դուք դեզ քուչեքին լափելով եք սովոր, պարզա, դուք պապուցի եք ռաստեք է մարդկանց, ու պապուցի էլ ընտանիք եք կազմ է, որ պապուցի քուչեքին լափելով ապրում եք, ու չեք մտածում, որ ձեր քուչեքին լափելու այդ պրոցեսը ապահովելա խալխի 18 տարեկան երեխեն, ասում եմ, այսօր չեք թողում դրսի ուղարկած մարդու 100 դոլարը զինվորին հասնի, մենակ միակ բանը, որ ազատ թողեցիք զինվորիս հասնի, Իսկանդերներն ու փամփուշներն էր, որ երեխեքին բրդիկ առաջ այդ Ռոբերտա սերժական կլանը հավաքեց ամբողջ պաշտոնական դաշտը, կառավարական դաշտը պոստերից ու հետ փախավ, երեխեքսը ցիրուցանել ազգերին կան, աչու ձախ, իմ հորողբուր երեխուս բռնած սաղից դուս եկած, բացարձակ տարբերություն չկա, այդ ցավն ավասարա, այդ իմ մեծ ընտանիքա, ու այդ երեխեքը կռվեցին այդ մեծ ընտանիքի համար, որ դուք այսօր մեծերով հավաքվեք, խաչապուրով հրապարակներում մխիթարվեք, այդ տականքներ, դե գնացեք, ասացս կերեք, տեսեք սրանից հետո պապի զբոր բսնած անտերը կուտեք, թե Վազգեն Մանուկյանի ձեռբերած խաչապորին կուտեք հրապարակում ու չգիտեմ Բաղրամյաններում, մարդ տարեք արա, հիվանդանոցի ճամպեքը մի փագեք, այիցն է հիվաններ, ժողովուրդ, վաղը, վաղը, կանցնի վաղը ծանր օրեմ, վաղը երեկոյան, այսօր չէ այդ հարցով չզանգեք, վաղը երեկոյան 50 ընտանիք, որոնք ապրում են վարձով, միայն վարձովներին ա վերաբերվում, 50 ընտանիք թո վաղը, ժամը 10-ից հետո զանգի ինձ, 50 ընտանիք, որ վարձով են ապրում, վաղը ժամը 10-ից հետո թող զանգի ինձ, իմ էջում հայտնվելա մի կին, որ ուզում ա օգնի, 50 ընտանիք, անապահով վարձով ապրող, շեշտում եմ, վարձով ապրող, վարձով ապրող, չզանգեք անապահով ընտանիք, վարձով ապրող անապահով, անվարձ ապրող անապահով չզանգի, վարձով ապրող անապահով ընտանիք, զանգի ինձ, ժամը 10-ից հետո, հերթականությամբ, կհերթագրեմ, կհամարակալեմ, տվյալները կվերցնեմ ու կհանդիպեմ բարերարի հետ, 50 անապահով վարձով ապրող ընտանիք, զինվորի,
ոչ զինվորի, կապ չունի, 50 անապահով։ Այսքանը, 50 անապահով վարձով։ Լավ մնացեք։ Ինձնից բարերարնա ուզել է տվյարները, 50 անապահով վարձով ապրող ընտանիք, որ ես կոնտակները վերցնեմ ու հանդիպումս կնշանակեմ, կհանդիպեմ, մնացած տվյալները լայվով ձեզ կասեմ։ 50 անապահով վարձով ապրող ընտանիք, հարազատներ ջան։